Արշակ արքեպիսկոպոս Խաչատրյանին վերագրվող տեսանյութերի միջազգային փորձաքննությունը պատրաստ է։ Սրբազանի փաստաբան Արսեն Բաբայանը այդ մասին գրառում է արել իր ֆեյսբուքյան էջում։ Փաստաբանը հայտնում է, որ դեռևս նախորդ տարվա նոյեմբերին տեսագրությունների իսկությունը պարզելու համար դրանք ուղարկել է միջազգային փորձաքննության։ Երեք տարբեր պետություններից ստացված փորձագիտական եզրակացությունները հաստատում են Սրբազանի այն պնդումը, որ նա որևէ առնչություն չունի տեսագրությունների բովանդակության հետ։ Արսեն Բաբայանը հայտնում է, որ փորձագետները հանգել են հետևյալ եզրակացություններին. տեսագրության բովանդակությունը կեղծ է և ստեղծվել է հատուկ ծրագրային միջոցների կիրառմամբ, տեսարանները օբյեկտիվ իրականության մեջ գոյություն չեն ունեցել, տեսագրության մեջ երևացող անձանց հավաստի նույնականացում կատարելն անհնարին է։ Առկա են նաև այլ կարևոր եզրահանգումներ, որոնք հիմնավոր կերպով վկայում են կեղծարարության մասին։ Մոտակա օրերին փաստաբանը կհրավիրի մամուլի ասուլիս՝ միջազգային փորձագիտական եզրակացությունները հանրությանը ներկայացնելու և դրանց մանրամասները հրապարակելու նպատակով։ Հերմինե Հակոբյան, Եկեղեցական կյանք։